Պարոն Բադրասյան, հայաստանյան քաղաքական օրակարգում թիվ 1 քննարկման խնդիրը Սամվել Կարապետյանի հայտնի օգանոցքու մասնակցությունն է Մարտի 1-յան դեպքերին եւ BBC-ի ռուսական ծառայության ռեպորտաժը։ ՀԿՑ-ից պարզաբանեցին, որ նախաքննական որևէ նյութեր չեն տրամադրել։ Այդ հարցը շահարկվում է այսպես կոչված հակահեղափոխականների կողմից, թե որտեղից նախաքննական նյութերի արտահոսք։ Մինչդեռ դուք այն մարդն էիք, որ դեռ անցյալ տարի խոսում էիք Սամվել Կարապետյանի մասնակցության վերաբերյալ եւ կանխատեսում էիք, դուք ասում էիք, որ նա անցնում է որպես մեղադրյալ, սակայն նա այս պահին դեռ վկայի հարկավիճակ ունի։ Գիտեք, ես ինչի համար էի ասում անցած տարի, ես չգիտեի, որ BBC-ին պետք է այսպես բացահայտել կամ շարքեր, որը մեկը սա դրանպես կապ չունի անկախ ամեն ինչից, մարտի 1-ի դեպքերը եղել են, սպանությունները եղել են, գործընթացները եղել են եւ բոլորն էլ գիտեն, որ եղել է հետեւյալը, որ Ռոբերտ Քոչարյանը լինելով երկրորդ նախագահ, որպեսզի շարունակի իրենց սերունդը իշխանության եւ իշխանապոխանցություն լինի սահուն կերպով, ինքը պետք է փոխանցեր իր Սերժ Սարգսյանին, իդեմ Սերժ Սարգսյանին, պետք է վերարտադրվեին, ինչպես ինքը վերարտադրվել էր Լևոն Տեր-Պետրոսյանից հետո։ Այսպես էլ ինքը պետք է, իրենք պետք է նորից վերարտադրվեին եւ ժողովուրդը չէր ուզում, նորից ոտքի էր եղել եւ արդեն նախորդ տարիների փորձերից, որ նախորդ տարիներին, սա շատ կարեւոր է, 2003 թվականի նախագահական եւ խորհրդանական ընտրության հետընտրական եւ նախընտրական պրոցեսներում արցախցիների մասնակցությունը, որ բիրտ ու կոպիտ ձեւով այսպես մասնակից են արել եւ ժողովրդին կարողացել որոշակով ճնշել, այս անգամ ավելի կոպիտ ձեւով ճնշեցին եւ արդյունքը եղավ այն, ինչ որ մենք ունեցանք։ Եվ այստեղ հարցը այն չէ, թե դետալ, ասենք դետալնի ովքեր են եղել, ասենքն դա ես կարծում եմ դա իհարկե մանրուք չէ, բայց առանձին դետալներ են դա, թե ովքեր են հենց կազմակերպել, ովքեր են եկել, ովքեր են եղել կրակողները, սա չի կարևորը։ Կարևորը նա եղել, որ եղել է պետական հանցագործություն, ասենքն Արցախից զորք հաստացի։ Այո, պետական հանցագործություն Արցախից զորք բերել է, ինչին մասնակից է օրվա նախագահը Ռոբերտ Քոչարյանը եւ Բակո Սահակյանը։ Ասենքն առանց այդ երկու մարդու համաձայնության այստեղ զորք չեն բերել։ Հիմա այլ հարց է, որ զորքը գլխավորել է Սամվել Կարապետյանը, ես անցած տարի ինչ եմ ասել, որպես օրինակ ասել եմ, որ Սամվել Կարապետյանը տասնամյակներ շարունակ հանդիսանում է շատ բացասական դեմ եւ ինքը որպես բացասական դեմ օգտագործում է քաղաքական գրեթե բոլոր պրոցեսներում եւ այո Արցախի մեջ եւ Հայաստանի մեջ ինքը միշտ օգտագործվել է եւ իր այսպես ասած վետերանների միության կառույցը հենց ստեղծված էր դրա համար, որ ինքը դա դերիև օգտագործի եւ այսքան այդպիսի նպատակների համար։ Այո, այո, միանշանակ այդպիսի նպատակների համար Մանուել Գրիգորյանին էլ այստեղ ստեղծել էին երկրապահ միություն այսպես եւ իր այդ մասը ես չեմ ասում իհարկե թողնեն ինձ բոլոր մաքուր երկրապահի անդամները ազնիվ, բայց ես խոսքս վերաբերում է կառույցի վարչական մասը, միավորը սարքված է նրա համար, որպեսի բիրտ ու կոպիտ ձևով իրենք վերարտադրությանը մասնակից անեն այդ, ասինքն Սուրբ անունը, չէ, վետերանների միություն, պատերազմի մասնակից, հերոսներ, երկրապահներ, այդ անունը եւ կառույցը օգտագործվել են իրենց վերարտադրության համար։ Դե հենց այդպիսի շեշտադրումներով էլ կոչեր են արվում, որ հերոսներին մի սարքեք հակահերոսներ, որովհետեւ նրանք մեր պատմությունը։ Այո, իրենք շատ այսպես ասած շակերտերի մեջ արդարացի է իրենց կոչը, որովհետեւ գոյություն ունեն այսօր երկու տեսակի, երեք տեսակի հերոսներ գոյություն ունեն։ Գոյություն են հերոսներ, ովքեր իրակ իսկապես հերոս են եղել եւ պատերազմի ամբողջ բոլորը անցել են եւ զոհվել են, դա օրվա իշխանությունները, այն օրվա իշխանությունները, նախորդ իշխանությունները նրանց իսկապես հերոս համարել են եւ շատ ուրախ են եղել, որ նրանք մահացած են։ Կային իսկական ողջ մնացած հերոսներ, պատերազմի բոլորը անցած, բայց իրենց այսպես դուդուկի տակ չպարող, նրանք հակահերոսներ են եղել իրենց համար եւ հետապնդված են եղել միշտ եւ եղել են օրվա, այն օրվա պատերազմի օրվա հակահերոսներ,
հակա ժողովրդական մարդիկ, որ միշտ օգտագործվել են իշխանության որոտադրելու, պահպանելու, ձեռք բերելու, զարդելու, այս պրոցեսների մեջ են օգտագործվել, սրանց արհեստական ձևով սարքել հերոսներ։ Այս է, որ հերոսը, այս տեսակ հերոսը, իրենց իշխանությունն են պահել, և այսօր, որ արդեն նոր Հայաստանը նրանց փորձում են հակական տալ, արդեն ասում են հերոսին դուք հակառակորդ եք սարքում։ Թուրքը ուրախանա եւ այլն։ Ես կարծում եմ թուրքը չի ուրախանա, որովհետեւ թուրքը կտեսնի, որ մեր մոտ ամեն ինչ գնում է իր տեղը։ Շատապ, դուք ասում եք թուրքի վախեցնողը դրանք չէին։ Թուրքի վախեցնողը դրանք չէին, բերեք իրարից տարբերեն եւ բերեք մենք վերջացնենք այս ամենը։ Տեսեք, մեր ժողովուրդն է հերոսը, մենք ընդամենը եղել ենք նրանք, ովքեր որ կարողացել ենք տեղերում առաջնորդենք մեր ժողովուրդներին։ Ես չեմ ասում, թե մեր ժողովրդի հերոսությունը, օրինակ ես գլխավորել եմ մի քանի 100 ոգանոց զորք եմ գլխավորել և առջևից գնացել եմ, հետևից տարել եմ, ինչպես կարող էի ես տանել, եթե նրանք չգային։ Նրանք հերոս չեն, նրանք հերոս են և նրանցից շատերը այսօր կենդանի չեն։ Այսինքն այսպես չի կարելի, թե ես հերոս եմ, դուք բոլորդ շարքային եք և ես որ հերոս եմ, ինձ ամեն ինչ թույլատրելի է։ Հենց իսկական հերոսը իրեն երբեք այդպես չի վերագրում, իսկական հերոսը չի թալանում, իսկական հերոսը բանակը չի թալանում, բայց այս մարդիկ ումանները որ տալիս են հիմա, որ գեներալներ են, որ հրամանատարներ են եղել, որ այսպես կոչված հերոսներ են եղել, դրանք միշտ էլ եղել են թալանշի և ես միշտ էլ ասում էի, պարտադիր չէ, որ BBC-ն ասել, ես իմանայի օրինակ, ես դա գիտեի, ես դա ասում էի։ Հայի դեպ դա իմ հաջորդ հարցն էր, որ դուք կանխեցիք, պաստորեն BBC-ն ասաց, Ղարաբաղում անցել է 12 տարի, մարդիկ չգիտեին, այդ դիպուկահարների, խմբերի, էջոկատների, նախագահական, 26-ում տեղակայված է խմբերի մասին։ Իհարկե գիտեին, միշտ էլ խոսում են, բայց չեմ ասել, պետք չէ BBC-ն տալ, կամ պետք չէ այս ՀԿՑ-ից վերցնեին, քրեականից վերցնեին այդ տվյալները։ Այդ տվյալները ժողովրդի մեջ կա և ժողովրդը գիտի, թե ով որտեղից իր զենքով ում վրա կրակել է և ով է մասնակցել այդ տեղ։ Ժողովրդին չէր հետաքրքրում այդ հարցը։ Հենց հետաքրում էր, հենց Արցախի ժողովրդին հետաքրում էր, հենց Արցախի ժողովրդին ժամանակ ասում էին, որ ամոթը պետք չէ գնալ, չի կարելի գնալ։ Ես օրինակ հիշում եմ, որ այն ժամանակ ես ու Վիտալի Բարասանյանը միասին հորդորում էինք, ստիպում էինք տեղի իշխանություններին, որ չուղարկեն, և այս հարցում մեծ դեր ուներ Վիտալի Բարասանյանը, որ չուղարկեին, այն ժամանակ մենք դեմ էինք, որ մարդ չուղարկվի Հայաստան։ Բայց մենք Արցախից այդ տարիներին որևիցե հրապարակային ելույթներ չէինք լսում, մենք հիմա ամեն օր լսում ենք, ասենք Նիկոլ Փաշինյանը ինչ-որ բան հայտարարում, Վիտալի Բալասանյանը տեղից խոսում է, այստեղից հակադարձում են խոստակի մակարդակով, մենք Արցախից մարտի 1-ի վերաբերյալ հատուկ են ձայներ էինք լսում, մենք չենք լսել այդ ձայնը։ Այո, ցավոք սրտի, ինտերնետ չկար և խոսքի ազատությունը ավելի սահմանափակ էր այդ օրերին, 2008 թվականին Արցախում մանավանդ, և ինտերնետի պակասության և շատ բաների պակասության շնորհիվ չկար դա, բայց արդարացիորեն պիտի ասենք, որ այն ժամանակ մենք տեղում պայքարում էինք փոքր ուժով, բայց այսպես ծանրակշիռ ձայն ունեցող մարդկանցով մենք պայքարել ենք, որ դա չներ։ Իհարկե ցավն այն է, որ Վիտալի Բայասյանը հետագայում չդիմացավ և 16 թվականից այս կողմ ինքը չգիտես ինչին գայթակղվեց, նույնիսկ չգայթակղվեցել, որովհետև ինքը բարձր պաշտոնիներով ավելի ցածր պաշտոնի գնացի Միջայելոց, ժողովուրդը դեռ չի իմանում, բայց հարցն ունի, որ ինքը ոչ թե վատ բան արեց, այլ ինքը այն գեներալներից է, որ ազնիվ էր, հերոս էր, բայց իր խոսքերով մի շատ փոքր ասենք գործողություններով հասնած ծրերի ժամանակ, և ամենաշատը իր խոսքերով ինքը իրեն սկսեց գցել այսպես ցեխի մեջ։ Բայց ինչ վերաբերվում է այն ժամանակ, մենք իրոք ասում էինք, մեր ձայնը չէր բարձրանում, և 2013 թվականին նախագահական ընտրությունից հետո, հետընտրական պրոցեսներում, երբ ես պատգամավոր էի, առաջին անգամ այդ կարծրատիպը կոտրեցի, երբ Ռաֆի Հովհաննիսյանի հանրահավաքի ժամանակ ես հարթակից ելույթ ունեցա և քննադատեցի կոշտ ձևով Սերժ Սարգսյանի ռեժիմին, և այնտեղ երևաց, որ Արցախից կա մի մարդ, որ պատգամավոր է, նախկին հրամանատար է, և այդքան էլ, այսպես ասած, պրոշը չի ճակում էլի, ուրեմն այն ազնավորությունների, հայտնի երկու ազնավորությունների համար,
որ Հայաստանում կար ազգայդրատիպը, իպև ամբողջ արցախցիները այսպես հալվում են Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի համար, այդպես էր կարծրատիպը, ես կոտրեցի այդ կարծրատիպը, նպատակը դա էր, ես մենակ չէի, մենք թիմ ունեինք և թիմի որոշումն էր դա, որ ես ելույթ ունենայի. Այսուհանդերձ Արցախի նախագահը գործող դեռևս Բակո Սահակյանը, նաև Արկադի Ղուկասյանը գոնե Ռոբերտ Քոչարյանի մասով ցույց են տվել, որ պրոշեջակում է կատարան։ Իհարկե, Սամվել Կարապետյանների, ասենք Օգանովսկիների, Արկադի Ղուկասյանների, դրանց Բակո Սահակյանների, դրանց պրոշը կճակի անշուշտ Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի համար, և նրանք դատապարտված են իրար պաշտպանելու, իրար ատամներով պահելու, քանի որ նրանք միասին երկիր են թալանել և թալանում են միջև օրս էլ։ Շատ լավ, դուք ասացիք, որ Օգանովսկուն օգտագործում են, սակայն իր ցուցմունքների վերաբերյալ մեր մամուլում տեղեկություններ, մեկնաբանություններ եղան, որ փաստորեն նա այսպես ասած փուրը տվեց Ռոբերտ Քոչարյանին, ասելով, որ ինքը այդ դիպուկահարների խմբին բերել է, բայց դրանից հետո արդեն իր ձեռքերը լվանում է և այլ հրամանների հետ ինքը գործ չի ունեցել։ Տեսեք, ես ասում եմ, ինքը իրեն օգտագործել են, Սաչին Շրագուն տեսիեն արդարացնում են, ինքը ուզել է իրեն օգտագործել են, դրամար իրեն օգտագործել են, ինչու մեզ չեն օգտագործել, հենց իրեն օգտագործել իր նմաների, որովհետև իրենք ուզել են մասնակից լինեն այդ մեծ թալանին, այդ մեծ ավարին, իրենք ուզեցել են մասնակից լինեն և պետք է օգտագործվեին, անշուշտ պետք է օգտագործվեին, ինքը որտեղ ուզում էր օգտագործվել։ Հիմա ինչ վերաբերվում է նրան, որ ինքը մի շարք տեղերում այսպես տպավորություն է, որ տալիս թե մատնում է, էլի այսպես ազնում է ինքը, դե ինչ պիտի անի, բա ինչպես պետք է անի, արդեն դեմենարել պատին, պետք է վիզ առնի, չէ, վերջին աշխուղ, թե ով է իրեն ուղարկել և ինչ արել ինքը։ Հասկանալի է, Ղարաբաղը փոքր տեղ է և կարծում եմ, որ այդ դիպուկահարներին բոլորն էլ ճանաչում են, Պամբադասյան, միանշանակ, կան նրանք ողջ են, ապրում են Ղարաբաղում։ Միանշանակ, հավանաբար, այո, ապրում են, ես չեմ կարող ասել, թե բոլոր դիպուկահարները ինքը ասում են, որ եկել են, ինքը վիզ է առնում, ես չեմ կարող ասել, թե հենց բոլոր դիպուկահարներն են կրակել, կամ կարող են դիպուկահարներին բերել են, բայց ուրիշն են կրակել, սակայն դա քննությունը է, կարելի է օպերատիվ ձևով քննությունը կազմակերպել և շատ արագ բացահայտել։ Այսինքն ոնց որ ասում եք, այն ժամանակ էլ մենք բոլորս գիտեինք, բայց այսպես մեղմ ասած չէինք խոսում, հիմա էլ գիտեք, որ նրանք կան այդ դիպուկահարները, իհարկե կան, իհարկե, իհարկե, և չեն հեռացել, շարունակում են, կարող է հեռացել, բայց դա էական չէ, էականը դա չէ, էականը այն է, որ Արցախից բերել են անօրեն ձևով ստորաբաժանումներ և մասնակից արել պետական պրոցեսներին, երբ որ ժողովուրդը ընդվզել էր և ժողովուրդը ցանկանում էր իր իրավունքներին տեղ կանգնել, իրենք ճնշել են ժողովրդին անօրեն կերպով զորքին, բանակին ներգրավելով այս պրոցեսների մեջ։ Ձեր կարծիքով այս շղթայի օղակը, այս պատմության մեջ, այս նախաքննության և այս սենսացիոն կամ գիսասենսացիոն բացահայտումների որտեղ և ինչ հանգություն պետք է ավարտվի նրանը։ Ես և կարծում եմ, և ցանկությունս է, որ այս բոլորին գնահատական տրվի և բոլորը ջրերես անում և գնահատականը տրվի այս ամենը և բոլորը իրենց գնահատականը ստանան։ Անդրադառնանք նորից Արցախյան թեմային մեկ այլ ռակուրսով, տեսեք, Ստեփանակերտում Նիկոլ Փաշինյանը նախապես ինքը ասել էր, որ այդ օրը շատ կարևոր հայտարարություններ է անելու, նայելով ստեփանակերտցիների աչքերի մեջ, ինքը եկավ և հայտարարեց, որ Արցախը Հայաստան է և վերջ, արդյոք այդ հայտարարությունը այսպես ավել ուզեց արցախցիներին։ Ճիշտն ասած, ես այդքանին չէի սպասում, որ Նիկոլ Փաշինյանը այդքան խորապես ինքը կարտահայտվեր որվա պրոբլեմների մասին, որովհետև Արցախը այսօր խառնած է իրար, քանի որ այսպես հերոսի դիմակ հակած հին բռնապետը եկել և ուզում է իր համալորենք փոխի և օտարի միջամտությունն է անում, դա օտարի միջամտությամբ է անում, տեսեք ռուսական մանդատի տակ են փորձում մտցնել Արցախը, նաև որպես իր ինքը հերոս ներկայանելով ուզում է իր համալորենք փոխել, տեսեք հին իշխանությունները փորձում են և ամեն ձևով ուզում են դերակատրվել
եւ այսպես բազմաթիվ իշխանական մարդիկ հայտ են ներկայացրել նախագահի պաշտոնի Արցախի, ինչպես նաեւ խորհրդարանը։ Բայց դա քաղաքական հայտարարություն չէ, քաղաքական հայտարարություն էր, իրավական չէր, չէ՞։ Որ մեկը որ Արցախը Հայաստանը եղել։ Այո, հիմա ես դրան եմ անդրադառնում, Փաշինյանը եկավ եւ հենց մեր քաղաքական ուժի դիրքորոշմամբ կարծես թե խոսեց, որովհետեւ ինքը խոսեց Հայաստանի միացյալության մասին խոսեց, միացյալ Հայաստանի մասին խոսեց ինքը, միացման մասին խոսեց, ասաց, որ Հայաստանը դա Արցախը դա Հայաստանի մասն է, Հայաստանը եւ վերջ, եւ նաեւ իր թեզիսների մեջ ինքը հատկապես նշեց, որ անթույլատրելի է եւ Հայաստանը, Հայաստանի կառավարությունը չի երաշխավորելու եւ չի թույլատրելու, որ որևէ մեկը օտարի միջոցով, օտարի օգնությամբ ցանկանա Արցախում քաղաքական գործընթացներ սկսի, ասաց, որ ամեն կերպ անելու է եւ աջակցելու է նոր ուժերին, որպեսզի զարգանան եւ առաջ տանան այն թեզերը, հենց միացյալ Հայաստանի եւ Արցախի միացյալության թեզերը, ժողովրդական թեզերը առաջ տանան եւ չի թույլատրելու վերարտադրությունը Արցախ, ասենք հին իշխանությունների, եւ նաեւ ինքը նաեւ ասաց, որ ուժի կիրառում չի թույլատրելու ժողովրդին ռազմական համար, արտարին ռազմական համար հասարության օրենքով նախատեսված դեպքերի, ասիկա այս ամենը որ ասաց ինքը իսկապես Արցախին այսօր դա է հարկավոր։ Դա հարկավոր է, այսպես հաջորդ հարցը, արդյոք դրանից հետո տրամաբանական չէր լինի, քանի որ եթե հայտարարությունը, այսպես ասած, հռչակագրային չէր, քաղաքական չէր, այլ իրավական ուժ ունենա, այսինքն եթե դա, քանի որ ասում է Հայաստանի առաջին դեպքը, ապա Հայաստանը պետք է դրանից հետո ճանաչի Արցախի անկախությունը։ Դա ինչ բնականաբար չէ, շատ լավ կլիներ, եթե իր ասածը, այսինքն միացյալ Հայաստանի մասին թեզը եւ Արցախ Հայաստանը եւ վերջ, ես դուք ուզում եք ճիշտ հասկանալ, դուք ուզում եք ասել, որ դա պետք է լիներ ծրագրային։ Դա ծրագրային չէ, այո, այսպես ռետորական կոչ էր տվում, բայց առաջին դես, այո, առաջին հայացքից, բայց մենք այսպես հասկացանք, որ դա անցումային փուլը պետք է լինի մոտ ժամանակներում, ես գոնե հասկանում եմ, որտեղ մեր քաղաքական ուժը, Միացյալ Հայաստան կուսակցության ծրագիրը հենց դա է, որ ամենաուշը միջով 25 թվականը անցումային փուլերով մենք կարողանանք նախագահական համակարգի Արցախի եւ ազգային ժողովի համակարգի ինքնավարության միջոցով մենք միանանք Հայաստանի հետ։ Ես կարծում եմ, որ ինքը հենց դա է նկատի ունեցել եւ ես անձամբ գոհնակություն եմ հայտնում, որ Նիկոլ Փաշինյանի բոլոր հայտարարությունը ու ելույթը համընկել է մեր քաղաքական ուժի ռեմոնտաբանության եւ ուղեցրի հետ։ Միտեմ շատերի մոտ տպավորություն է, որ Նիկոլ Փաշինյանի ելույթը նաեւ ինչ-որ նախընտրական էր եւ ի պաշտպանություն կամ աջակցություն Արայիկ Հարությունյանի, Արցախի նախկին վարչապետ, որը համարվում է Արցախում Նիկոլ Փաշինյանի, այսպես ասած, թեկնածուն։ Դա այդպես բան է, չգիտեմ ով է համարվում, դա չի համարվում, դա իրենք են այդպես հայտարարում, բայց Նիկոլ Փաշինյանը միանշանակ այնտեղ ժխտեց նաև Ազատ Հայերենի կուսակցության, ուրեմն որպես իշխանության գալու, ասենք այդ միտքը նաև ժխտեց ինքը, որովհետև այդ մասով էլ ասաց ինքը, որ նախկին իշխանությունների վերարտադրությունը անթույլատրելի է։ Իրավունք ունեն շատերը, բայց մենք ժողովուրդս այդպես հասկացանք եւ ճիշտ հասկացանք։ Շատ լավ, բայց մյուս կողմից, երբ Հայաստանից որևէ հայտարարություն է լինում Արցախի ներքաղաքական գործընթացների վերաբերյալ, Արցախից շատ ջղային արձագանքում են, որ ճիշտ է, մենք մեկ հայրենիք ենք, բայց երկու պետություն, եւ խնդրում եմ մի միջամտեք մեր ներքին գործերին եւ հակառակը դուք էլ մի միջամտեք։ Արդյոք Հայաստանի իշխանությունների ինչ-որ հովանավորություն, աջակցություն, այսպես ասած, դաբրոն, որից է մեկին ճիշտ է այդ առումով։ Այդ հայտարարություն անունները ես բազմիցս քննադատել եմ շատ կոշտ, որովհետև ինչու, որովհետև այն մարդիկն են, ովքեր անցել են պատերազմի բևով, օրինակ Վիտալի Բոնսյանը, Աշխարհի Հրամյանը, Լևոն Մնացականյանը, պատերազմի միջով մղադրազմի թվով անցած մարդիկ են, ունեն լավ հերոսական անցյալ, սակայն իրենք ամեն մեկը իր չափով
վերջին տարիներին տասնամյակներում խորը տամակերեսային թատախված են եղել դարձյալ հետաքրական նախընտրական պրոցեսների մեջ և իրենք ապահովել են իշխանությունների վերապատրությունը անընդհատ և իրենք մեջտեղ եղել են պաշտոնյաներ և գեներալներ և այսպիսով սև գիծ գծելով այսպես գնալով իրենց անցյալի վրա, լավ անցյալի վրա։ Ինչև է, նրանք լեզուները միանգամից տեղը դրված էր, երբ Սերժ Սարգսյանը ավելի խորը հայտարարություններ անում և մադրիդյան սկզբունքները ստորագրում էր, նաև Ռոբերտ Քոչարյանը Արցախի վերաբերյալ պատետային տարբերակ էր ընդունում։ Նրանք որևէ անգամ չէին խոսում, ընդհակառակը պուլիսները հետևում էին, ծափահարում էին։ Քոչարյանը ասում էր, ես պատետային չեմ, Տեր Պետրոսյանն է պատետային, դրա համար է եղել այդ Պետրոսյանը փոլարփուլ տարբերակիներ կողմնակից, ինքը պատետային, ստեղ տարբերությունը իրական չի, իրական տարբերություն չկա։ Ինչպես? Կարծեմ հակառակն եմ ես հիշում։ Ինչև է, թող ձեր ասած լինի, ես այդպես չէ, թող ձեր ասած լինի, բայց թեպի եթե նույնի ձեր ասածն է, տարբերություն որևէ չկա, այս անձիկ, ինչև է, այս անձիկ չէին խոսում, բայց երբ որ Հայաստանից, ասենք, որևէ մեկը խոսում է ինչ-որ բանի վերաբերյալ, որ Արցախում պիտի կատարվի, ասում են անկախ երկիր ենք։ Եթե ուրեմն ես չեմ ուզում փաղը ձեր բացեմ, ապացուցեմ հակառակը, որ մենք անկախ չենք, մենք փաստացի ձևով Հայաստանի կազմի մեջ ենք։ Հիմա այս պետք չէ, որովհետև մեզ լսելու է նաև օտարները, ես չեմ ուզում, բայց մենք ամեն առումով Հայաստանի, փաստացի ձևով Հայաստանի մաս ենք կազմում։ Ուզում եք ասեմ, նույնիսկ ամենահասարակ ծառայությունները, ԶԱԿՍ-ն ու կադաստրը, ասենք ես կարևոր ծառայությունների մասին չեմ խոսում, բանակ, անվտանգություն, ոստիկանություն և այլն, քաղաքականություն, արտաքին քաղաքականություն, այս ծառայությունները նույնպես Հայաստանի համապատասխան ծառայությունների ծրագրային աշխատանքների մեջ են ընդգրկված։ Այսինքն մենք մի գումար, մի փողը մեկն է, տնտեսությունը մեկն է, բանակը մեկն է, ռենքը մեկն է, պասպորտները մեր ազնագրերը մեկն է, քաղաքացիությունը մեկն է, մենք մի լեզուն մեկը, մշակույթի մեկը, որ մեկն ասեմ, բոլորը մեկն է, մենք պարզապես ունենք ավելորդ նախագահական և ազգային ժողովի և կառավարության Արցախի համակարգ ունենք, որը միշտ էի բերել է վատ երևույթների, որը ոչ թե մեզ համար է դա եղել լավ էր Արցախի հարցի համար, շատերը մանիպուլացնում են դա և դա շահագործում են, դա հենց սպեկուլյացիան քաղաքական դա է, մանիպուլացիան դա է, քաղաքական սպեկուլյացիան հենց դա է, որ ասում են, պետք է Արցախը ճանաչենք, որ հետո միացնենք Հայաստանին, պետք է ցեղասպանությունը ճանաչեն, որ հատուցումը լինի, ոչ, հատուցում պետք է լինի ցեղասպանության, դա սխալ թեզը, որ ասեն ճանաչեն, ճանաչեցին 140 պետություն հետո, և Արցախին որևէ պետություն 100 տարի չի ճանաչելու հետո, բայց եթե մենք միացնենք, ասենք միացնենք, ով է մեզ բան ասելու, ոչ ոք, ով կասի մեզ բան և ինչու պետք է մեզ բան ասեն։ Սա առանձին, ով պետի պատերազմ սկսի մեր դեմ։ Երբ մենք այդ տարածքները ազատագրելու ժամանակ, երբ որ նրանք սպառնում էին մեր կին երեխաներին, մենք ազատեցինք այդ տարածքները որպես մեր համար անվտանգության գոտի և մենք 1 միլիոն ադրբեջանցի դուրս շպրտեցինք իրենց տներից, ով մեզ վրա հրթիռ ուղարկեց, ով մեզ ասաց ախի ինչու եք այդպես անում, որովհետև աշխարհը տեսնում էր և աշխարհը գիտի, որ 100 տարի անընդհատ մենք գտնվելով ցեղասպանության մեջ, մենք միշտ ցեղասպանվել ենք և մենք մեր հարցերը լուծում ենք մեր հարևան Թուրքիի դեմ, ով մեզ ցեղասպանել է միշտ, որովհետև ադրբեջանցին դա նույն թուրքն է։ Եվ նրանք և աշխարհի ժողովուրդը թույլ են տվել, որպեսզի մենք դրսևորենք մեզ այնպես, որպեսզի այլևս չցեղասպանվենք։ Սա մեր իրավունքն է և աշխարհը տվել է այդ իրավունքը մեզ։ Եվ ով է մեզ խանգարում միացմանը, միացմանը միայն ու միայն խանգարում են մանիպուլյատորները, սպեկուլյանտները, քաղաքական։ Եվ տեսեք այդ ավելորդ գումարները, որ ծախսվում է Արցախում պետական ապարատը պահելու համար, մոտ 30-35 միլիոն դոլար կամ ավելին։ Եթե դա դրենք մենք Հայաստանի և Արցախի տնտեսության զարգացման վրա, մենք թռիչքային զարգացում կունենանք, ինչու չկազմակերպել մեր կյանքը ավելի լավ և այսպես, և ո՞ւմ է պետք այդ համակարգերը, ո՞ւմ է պետք դա, այսինքն ո՞ւմ է պետք երկու հայկական պետություն ունենալը, պատմությանը դիմենք էլի, երբ որ մենք ունեցել ենք մեկ թագավորություն միշտ, եղել ենք հզոր, երբ եղել ենք մեկ կամ մի քանի դեպք եղել են, որ մենք եղել ենք 12 թագավորություն, մենք պսկտվել ենք մեկ-մեկ և դարձել հասել այսօրին։